Das ist Bergmesser. Bergmesser kann ich. Häng mal mit. Häng mal mit. Liter. Hani ya bu oku? Ну, 800 lira mı yapalım? Başka sigara. Ha, iyi. Aslan otoya yutam. Aslan şimdi ne yapalım? Մենա կասալով ձեցքի պիտանի ինչի կստացալ մին գեր պամպերսը, հավ? Հա, պամպերսը պիտանի։ Աստալնոյ ամեն հիչ կա ուժը։ Հանցանց կապաց է, հավ? Գործան, գործան, Ողտեր տակած ժողովուրդ սոված վեր յորոր դարա եկալ տսին չորոնգալ խալխեր առաջ ընկնում ու քել եկալ համոթել է համոթ տափը ճղել ինի մտնել համոթ է համոթ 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 մենք ջինգելավ հացոնիկ բաց չէ պակա ասը միտի թազատ խիք հա միտի թազատ խիք ծեթը բերեք խիք ծեթը տվացեք խիք ասմա տալոնավ այն են հա Այս հավոտանի։ Սետի է, սետ մել ապրծա։ Սետ է, մս կամում մի հատ է սղավատարովա։ Կապլի դեղտի։ Դա պասրետնի կապլի։ Հան, դա պասրետնի կապլի, դա։ Ստրման ընչ է ծխեիս նա։ Միակ բաստնը լող կպոտած, հավ էր ապեն ու հինգի դամ կպոտած, դես չի դեն կանիշ լող կպոտած, լող կպոտած, ստի էր բոր, ոն են ոտը ման խլում շորկ է, հատետ ես թող գիտել ու, մեջ թատյար տաք ստոլները. Դը, հունդ սկանդելի, հենա ձերը ամեն ինչ էլ ունի, չէ? Հատետը թոտասան թոքել կուտորում, վարին աման ինչ ունեմ, պիցի վեսբուկը թոյրանք է լիշի։ Լավքին։ Ավեշտ հատերտակ ստոլուր խանան, ասեն այս աղրաղան կուտուր մլան է, սողաց են տեն չկա ուտին։ Կկող է նա թոտ նա, հա, ող չի երած։ Այո, ուր կուտա խաշիլ է, ապտերասները, պական պնկել կա ինչ ալ է, ապրլան ենք, արե մին տար ել ծիք ել կլան, սես թո կուտուր ուն է։ Գինգալա, գինգալա, հաց, թանույն ենք։
Kinna. Vecai vrator. Oh, tingi sta tingi veç. Eri drama desene tingi. Oh,